Ֆրանսիական Լեոմոնդին տված հարցազրույցում Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեյովը Բաքվի քարոշչամեքենայի հերթական կեղծիքն է առաջ տարել, ասելով, որ եթե Արցախում իրավիճակավոր վերգական լիներ, մարդկանց համար կարևոր չէր լինի մարդասիրական բեռը, որ ուղղությունից է գալիս։ Առավել հետաքրքիրը, սակայն, Արցախի ժողովրդագրական դիմագիծն է ադրբեջանական մեկնաբանությամբ։ Ամիրբեյովը հատուկ ընդգծել է, իբր Արցախի բնակչությունը ոչ թե 120, այլ 50 հազար է, այն էլ ներառյալ 10 հազար զինծառայողները Հայաստանի Հանրապետությունից։ Իդեպ 2020-ի պատերազմից հետո Արցախի բնակչության թվի հաճախակի փոփոխություններն անգամ Բաքվում են խառնաշփոթ ստեղծել։ Օրինակ, Ադրբեջանի նախագահը ամիսներ առաջ Արցախի բնակչության թիվը հրապարակել 20-ից 25 հազար։ Թե շրջափակված Արցախ ինչպես են մուտք գործել մյուս 25-ից 30 հազարը և Արցախի բնակչության թիվը հասցրել 50 հազարի, Ամիրբեյովը չի մանրամասնում։ Հարցազրույցի ոգուն համահունչել ավարտն է եղել։ Ամիրբեյովը Լոմոնդին հայտարարել է, թե Ադրբեջանը ժողովրդական երկիր է, իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքներին, ապա ոչ մի երկիր, այդ թվում Ֆրանսիան, կատարյալ չէ։ Նինա Հայրապետյան, Օռ լրատվական։